Բարով բոլորին։ Եթե դուք դեռ չեք դիտել մեր նախորդ դասը, ապա անպայման դիտեք բաժանորդագրվեք ալիքին, իսկ մենք անցնենք CSS-ի մեր 5-րդ դասին։ Դե ինչ, գնացինք։ Այստեղ ստեղծում ենք մեր lesson 6-ը, եւ մեր lesson 6-ը ծածկում ենք մեր տեքստային խմբագրիչի մեջ։ Մակրում ենք նախորդ դասից մնացած ամեն ինչը եւ մեր ֆայլը ծածում ենք բրաուզերում։ Այս դասի ընթացքում մենք խոսելու ենք չափերից եւ խոսելու ենք display եւ inline տիպի էլեմենտների մասին։ Եկեք սկսենք չափերից։ Այստեղ ստեղծենք ինչ- որին մենք CSS-ով որոշակի style-եր եկեք տանք։ Շատ լավ, մենք տեսնում ենք մեր div-ը։ Հիմա եկեք մեր div-ի մեջ ստեղծենք 1-ալ div և այս div-ին նույնպես տանք style-եր CSS-ով, որը պեսի ինքը ունենա կարմիր գույնի background, շատ լավ։ Հիմա եթե մենք դրան տանք width 100%, այսինքն line-իցն է 100%, օկոս, ինքը բնականաբար չի ելավ այստեղ, որովհետեւ ներկապային դատարկ է, եթե մենք այստեղ ինչ-որ բան ավելացնենք, կտեսնենք, որ մեր div-ը զբաղեցրած մեր sum div-ի, այսքան է 700 պիքսելը 100%-ը։ Եթե մենք այստեղ գրենք օրինակ 90%-ը, կտեսնենք, որ մեր sum div child-ը իր ծնողի 700 պիքսելը ընդամենը 90%-ը զբաղեցրած, եթե գրենք 80, բնականաբար կլինի 80, եւ այսպես մենք կարող ենք գրել միջավ 70, 60, 50 Եվ այլն։ Հիմա եկեք հասկանանք, թե պիքսելներով է սա ամեն ինչը ոնց կլինի։ Այս 200% եկ փոխենք, գրենք parzapas width, օրինակ 200 պիքսել։ Կտեսնենք, որ մեր son div child-ը իր ծնողի 700 պիքսելի ընդհանուր 200 պիքսելն եզ բաղացնում, հետա բար այստեղ կա 500 պիքսել ազատ տարածություն։ Եթե մենք մեն դրան կօրինակ 300 px-ը, ինքը բնականաբար կդառնա 300 px-ը, եթե մենք դրան կօրինակ 800 px-ը, ինքը կդառնա 800 px-ը եւ դուրս կգա իր ծնողի շրջանակների matcher-ից, ինչի որովհետեւ div-երը իրանք բլոկ տիպի էլեմենտներ են։ Հիմա քիչ հետո մենք կծանոթանանք բլոկ եւ inline տիպի էլեմենտների հետ։ Հիմա կարեւորը այն է, որովհետեւ մենք հասկանանք այս չափման բոլոր միավորները, որոնք մենք օգտագործելու ենք ընթացքում ինչպես հաշկց�ակ տոկոսը, եթե մենք այստեղ գրում ենք ինչ-որ տոկոս, ապա տոկոսը զբաղեցնում է ողջ այս մեր տված լայնության տարածքը, այնքանով իշխանը, որ մենք իրան տվել ենք։ Եթե մենք գրենք օրինակ 100% այստեղ, ինքը կզբաղեցնի ողջ տարածքը, այստեղ տեսնում եք դիվը այստեղ սկսում է եւ այստեղ վերջանում է։ Եթե մենք այստեղ սարքենք 150%, ինքը բնականաբար դուրս կգա, որովհետեւ Նորից եմ կգնում, իրանք երկուսնալ բլոկ տիպի էլեմենտներան։ Այսինքն այստեղից ինտերդերություն, որ տոկոսով մենք կարող ենք չափել մեր գրած պիքսելի մեջի ընդհանուր լայնությունը եւ բարձությունը։ Եթե մենք գրենք 700 պիքսել, ո՛չ թե մենք այստեղ տանք 600%, նշանակի որ մենք տալիս ենք նրան 700 պիքսել։ Հուսով եմ սա պարզ է։ Հիմա եկեք նայենք թե իրենք մոնք աշխատեն բարձության վրա։ Եթե մենք այստեղ գրենք height եւ նրանք տանք 100% նակնաբար մեր այս somdiv child-ը կզբաղեցնի ըստ ծնողի ողջ բարձությունը, թե գրանց կօրինակ 80%։ նակնաբար կվերցնի 80% բարձությունը, եւ եթե մենք այստեղ գրանց 700 պիքսել, նորից կվերցնի 100%-ը, սակայն այստեղ ինչով ա, է պիքսելը %-ին զիճում, %-ով մենք եթե գրանց 100% դոքոս, օ սեյվ անենք, տեսնենք որ ոչ մի տարբերություն չկա, բայց եթե մենք այստեղ մեր div-ը սարքենք 500-ը 500-ի վրա, սեյվ անենք, կտեսնենք որ ինքը 1-ը իրա չափսերի դուրս չի գալիս, հա, իրա 100%-ի մեջ է մնացել, թե լայնությամ թե բարձությամ։ Իսկ եթե մենք, մենք, մենք այստեղ օրինակ ստեղծենք այսքան գրենք այսպես, գրենք 700 px-ը, ու եթե մենք որոշենք որ ça պետք է լինի 500 px-անած, կտեսնենք արդեն կում ինչա ստացվում, արդեն կում ստացվում է այն, որ մենք մեր կառակոսի div-ը այստեղ փոքրացրած էինք դարձացինք 500 px, սակայն նրա մեջի some div child-ը այդպես էլ մնաց 700 px բարձությամբ։ Այստեղ փոխենք դարձնենք 100%, շատ լավ, աճնենք առաջ։ Այստեղ եթե հիշում եք, մենք ունենք նաև align-chapman միավորներ՝ VH, EVIT։ Սրանց մասին մենք խոսենք այն ժամանակ, երբ որ լիարժեք հաշվանանք թե էլեմենտի լայնությունը եւ թե բարձությունը։ Հիմա սրանց մասին եկեք մօրնանք և պարզապես աշխատանք պիքսելներով եւ տոկոսներով։ Դե ի՞նչ, հուսով եմ, բարձ բաց դրեցի, թե ի՞նչ անընդհատից ներկայացնեմ տոկոսը եւ պիքսելը։ Անցնենք առաջ եւ ծանոթանանք բլոկ եւ inline տիպի էլեմենտների հետ։ Մենք այստեղ ծանոթանում ենք minor կարևոր կոդի հետ, որը ձեզ միշտ պետք է գալու կայքեր հավաքելու ընթացքում։ Դա կոչվում է display, հիմա եկեք src junk junk այս ամենը եթե կլինեն հարցեր պիքսելից եւ տոկոսից կարող եք գրել վիդեոյի մեկնաբանությունների դաշտում ոս բոլորիդ հարցերին կպատասխանեմ դա աշտի, արցրինք, եմ, ենց, սա ժնժանք, ենց, կանանք, ի՞նչ սա junk junk դա ի՞նչ հիմա եկեք հասկանանք ինչ չէ այ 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 հաս բարմից ուղղ նախադասություն արդյունքից նրանք իհար շատ նման են եթե մենք հիմա տեսնենք չենք հաշկանա որն է այստեղից բլոկ տիպի էլեմենտը եւ որն է inline տիպի էլեմենտը սակայն եթե մենք այստեղ ավելացնենք մեր երկրորդ փին օրինակ այստեղ գրենք մենք բարանոց նախադասություն եւ նույնը օրինակ այստեղ գրենք span-ի մեջ Այստեղ կտեսնենք տարբերությունը։ Այս p-ը իրարտակ կանգնեցին, ինչի որովհետև իրենք բլոկ տիպի էլեմենտներ են, իսկ span-երը իրար կողք կանգնեցին։ Եթե տեսնենք երկրորդ span-ը, հենց այս նախադասությունը, որ այստեղ գրել ենք մենք, սա ավելի պատկերը որ տեսնել հামার, եկեք եկ բացանք բրաուզերի կոնսոլը, սայ չաշտենք ներքև եւ եկեք եկ եկ հասկանանք իրانس տարբերությունը։ Այս երկուսը մեր p-ն են, Տեսնում եք, որ pin-ը զբաղեցնում է էկրանի ողջ լայնությունը։ Իհարկե, եթես բրաուզերը ավելի մեծացնեմ, կտեսնենք, որ pin-ը ինքը ավելի մեծացրել է լայնությունը։ Իսկ եթե սփան են նայենք, սփանը զբաղեցնում է այնքան տարածք, ինչքան որ իր մեջ մենք ունենք տեքստ կամ որևիցե այլ էլեմենտներ։ Ահա, էլ տեսնում էլ եք սրանք երկու սփաներն են։ Եթե ուշադր, ուշադրություն դարձնեք այս մասին, կտեսնենք, որ ուշադր, սա մեր երկրորդ սփանն է, իսկ սա մեր առաջին սփանն է հանդես մենք այստեղ նույնպես գույնը փոխում է բրաուզերը, իսկ 2-ը այս երկրորդ pH-ն է, իսկ 2-ը այս առաջին pH-ն։ Հետևաբար բլոկ տիպի էլեմենտները իրենց զբաղեցնում են ամբողջ էկրանը եւ անկախ նրանից թե իրենց մեջի պատահնակությունը ինչքան երկար է, իրենք իրար տակ են կանգնում, դա հասկանալու համար եկեք ուղակի այստեղ գրենք այստեղ թողենք 2 բար, իսկ ներքևը 4 save անենք։ Կտեսնենք, որ իրենք իար կողք չեն կանգնում, իար տակ են կանգնում, բայց եթե մենք օրինակ այստեղ ավելացնենք եւս մեկ սփան, որի նման չգրենք օրինակ այսպես ինչ որបាន, կտեսնենք, որ մեր երրորդ սփանը նույնպես եկավ այստեղ կանգնած, այսինքն մենք, մենք մի շարքի վրա ունենք երեք սփան, հասկան երեք inline տիպի էլեմենտներ, իսկ այստեղ երկու շարքի վրա ունենք երկու բլոկ տիպի էլեմենտներ։ Եստումա inline բարը արդեն իսկ իանից թարգմանաբար հասկանում եք ինչը նշանակում, այսքան տողի վրա։ Բնականաբար մենք CSS-ով կարող ենք ազդել այս ամանի վրա, որ pin դառնա inline type-ի element։ Այստեղ մենք ունենք p tag, որը default-ը իր display type-ը block- է։ Եթե մենք այսպես գրենք ոչինչ չի փոխվի, հավանենք մենք դրան նույնիսկ գույներ տալ, օրինակ background-ը լինի կարմիր գույնի, որպեսի հասկանանք իր ողջ լայնությունը։ Եթե մենք մեր դիսփլեյը փոխենք, դիսփլեյ ինլայն, իրանք կող կգանգնեն։ Ահա, տեսնում ենք սա մեր առաջին փինը երկու բարից բախկացած, իսկ սա մեր երկրորդ փինը։ Սա հաշկանանալու՞մ է եկեք այստեղ բարձապես ID-տանք։ Այստեղ եկեք մեր A1-ին տանք background on-ըջ եւ A2-ին եկեք տանք background-ը off, շատ լավ։ Սա կարող ենք հարստանան, քանի որ այստեղ առաջնահարթության խնդիր մենք ունենք։ Հիմա տեսնում ենք, որ մեր երկու փիերը իհարկո խ կանգնացին եւ այն սփան էլեմենտները, որոնք որ, որ տեղ էին անում այս տարածքում, որը որ միայն այս mi մի p-ն էր զբաղեցրել այս lorem ipsum երկու բառով, այստեղ դարձնանք սպիտակ, որպես լավերը։ Տեսնում են, որ ենք, որ այս բոլոր տարածքում, հա եթե մենք հիմա բրաուզերով նայենք, տեսնում ենք, որ սա մեր առաջի փինն է, սա երկրորդ փինն է։ Իսկ այստեղ մենք ունենք span եւ ունենք եւս span։ Իրականে սա ինչու են երկու span տեղ արել ու մնացածը ներքևի չոր, քանի որ մեր մոտ էկրանը ներքապայն փոքր է, թե մենք էկրանը մեծացնենք, տեսնում ենք, որ հերթով span-երը բարձրանում են վերև։ Այսինքն մենք իրականում կարող ենք ցանկացած HTML էլեմենտի display-ը փոխել, display-ը կան՝ mi khani տեսակի սկզբում մենք կցանոթանանք միայն այն, այն, այն դիսփլեյների հետ, որոնք որ ցեզ պետք են գալու։ Առաջինը դա display block-ն է, որը ոնց հասկացաք, զբաղեցնում է ողջ տարածքը։ Բրաուզերի ներկապային ինչքան որ բացadır բրաուզերի էկրանը, այդքանն էլ ինքը զբաղեցնում է։ Երկրորդը դա inline-ն է, երրորդը մեր մոտ դա inline block-ն է, որը գրվում է այսպես inline-ից block inline բլոկը դա բլոկի եւ inline-ի համադրությունն է։ Մենք հաջորդ դասն ավելի մանրամասն կնայենք այս inline բլոկը։ Եվ չորրդը մենք՝ non-ն է։ Այսինքն չկա։ Եթե մենք հիմա այստեղ գրանք display:none, մեր p-ը անհետ կկորեն։ Իհարկե նրանք կգնան բրաուզերի մեջ, եթե մենք հիմա բացենք մեր body tag-ը, ահա տեսնում ենք սա մեր առաջին p-ն, սա մեր երկրորդ p-ն, սակայն բրաուզերը չի տեսնում։ Սա ինչն է ցույց պատել comment-ի հետ, որ մենք comment-ով ինչ-որ բան եք գրում եւ բրաուզերում չի երևում, սա հենց բրաուզերի Edge-ից, հա, ներքա API document-ից անջատում է տվյալ էլեմենտը, որը որ մենք գրել ենք։ Եթե օրինակ մենք բոլոր span-երին տանք display none, բոլորը կանհետանան, եթե մենք տանք նրանց display block, բոլորը իյար տակ կկանգնեն, ասենք մենք հակառակը սարքեցենք, մենք մեր փիերին դարձրեցինք ինլայն։ Ահա դեստ մենք երկու փիերը իար կողքեն կանգնեն, իսկ մեր սփաներին դարձրել ենք դիսփլեյ բլոկ։ Դաինչ, այսպեսով այսքանը, շնորհակալություն դասը դիտելու համար։ Եթե դասը ձեզ դուր եկավ, բարձրացրեք լայք, կիսվեք ձեր ընկերների հետ, չենք մոռան ու բաժանորդագրվել ալիքին եւ միանալ Telegram-ին։ Շնորհակալություն դասը դիտելու համար, միշտ նոր հանդիպում, հաջողություն։